հաջորդ շաբաթ կուզեի նշել, որ լինելու է փոփոխություն նաև կարանտինի որոշման մեջ, եւ այն քաղաքացիները, ովքեր որ պատվաստված են, այլևս կարիք չեն ունենալու ՊՇՌ տեստ հանձնել, երկրից դուրս գալու կամ ներս գալու, դա վերաբերվում է մեր քաղաքացիներին։ Այսինքն տեսեք, որ պատվաստումները դա կարևոր քայլ են ձերբազատվելու սահմանափակումներից եւ վերադառնալու բնականոն կյանքը։